հարքուրը որդուն եւ Սուրբ Հոգուն ամեն Եթե հիշում եք Պասից առաջ պայմանավորվեցի ես ձեզ հետ որ Մաթեոսի ավետարանը կարդանք ու ըստերը ապաշխարենք Մի երկու բան հիշեցնեմ գնանք առաջ տեսնենք Եթե մտնում ենք ավակ շաբաթ, որըս ոնց ենք ապաշխարել։ Հիսուսի քարոզության առաջին բառն էր ապաշխարեք։ Հիսուսը մեզ համար խաչը հանձն առավ։ Ինչի համար։ Որ այդ ապաշխարության ճանապարհը իմանանք մենք ոնց պիտի ընթանանք։ Իմանանք, որ մեղքը շալակած մենք երկինք չենք մտնելու։ Քանի որ երբ Քրիստոսը մեր բոլորի մեղքը իր վրա վերցրեց, Հայր Աստված երես թեքեց Հիսուսից. Աստված իմ, ինչու ինձ թողեցիր, Հիսուսի աղաղակներից մեկն էր. Եվ մենք հավատով կարող ենք ապաշխարել, ու հավատով էլ կարող ենք Քրիստոսի երկնային փառքը ժառանգել. Աստված եւ մարդ հարաբերության ոչ մի տեղ չմնաց առանց հավատի գործոնի։ Եթե որոշներս մեզ կհամոզենք, թե Աստծո բոլոր խոստումները ամենքինն են, չարաչար սխալվում ենք, Աստծո բոլոր խոստումները հավատով իրեն ապավինողներինն են։ Ուրեմն հարցերիցս մեկը սա է, բոլորը պիտի պատասխանեք։ Որտեղից սկսեմ չնեղանալ։ Համլետից կսկսեմ։ Չէ, նստի։ Ինչի համար ենք ապաշխարել այս ապաշխարության շաբաթների ընթացքում։ Մի մեղք ասեք ամեն մեկդ։ Կոնկրետ որ հայտնաբերել ես, դա քո անհատական կյանքի եւ Աստծո միջև թշնամություն է։ Եվ ուզում ես կյանքիցդ վերացնես։ Համլետ, քեզնից սկսենք։ Ես անկեղծ ասեմ, ավելորդ բառեր մտքեր եք ասել, դրանցից շատ եմ ուզել, որ հրաժարվի։ Վարդան։ Պետաշնյա բայց իմ ունտեզ այդ պրոբլեմները։ Չէ, մի հատ ասենք հազիվ հասցնենք։ Մեկ։ Անանուն մեղքերից։ Դուք։ Կոնկրետ մեղք ասեք։ Ես ինչի եմ այդ բաները կոնկրետացնում։ Նստեք ձեր տեղը, ձեր հերթն էլ կհասնի։ Մենք դատաստանի չենք ասելու, Հիսուս ջան, ամեն ինչի համար ապաշխարեցի ականջներիցս բռնացնելու, ա։ Թվարկի քանի գողությունից չենք ապաշխարել, քանի սպանությունից չենք ապաշխարել, քանի ուրիշի ունեցած ինձ հանգանալուց չենք ապաշխարել, եւ այդպես շարունակ։ Դուք Շուտ, դուք էլ նույնը։ Դու չես ապաշխարում։ Ամենալավը քո գործն է։ Կասկածանություն։ Լաուրա։ Համբերություն։ Ես ապաշխարած ապաշխարում եմ։ Հա։ Դա մեր ամոթ ամոթ։ Տարն էլ ամոթ։ Դուք։ Հա։ Դուք նույնպես։ Հաջորդը։ Շուշուտ խոսենք, որ եսա ինձ կասեն է իշ բան քցեց իր մեյդանը իր ժամանակը գնաց։ Ամփույթ վերաբերում։ Դուք գիտեք, որ չեք ասում ջեման չի իմանում, երկնքի հեշտակները ձեր մեղքերն անգիր չգիտեք։ Հա՞։ Չեմ հայտնաբերելի։ Երանի ջեմայի նման հավիտենական դատավորներ ունենայք, հազար ու մի մեղքին վրա կգտնեիք։ Ուտուք կասատագրվեիք, բայց մի արդար դատավորի արջև պիտի կանգնենք։ Կգահ երդհետ կասես, ինչի ես վրազում, մեկա մի հատա։ Շողովուր ճան, եսի ինչի ուզեցի անեի։
Մեզ թվում է այնտեղ կգնանք, ասենք Հիսուս, այս լրիվ ամբոխը թող, արի ես ու դու միանքյուն մտնենք, ես կասեմ, դու կներես։ Չէ։ Բոլորի աչքի առաջ դատվելու ենք։ Ամենայն մանրամասնություններով ենք դատվելու։ Դատվելու ենք բոլոր այն բաների համար, որ մեր խոսքերը աղով համոված չեն եղել։ Դատվելու ենք մեր դատարկ խոսքերի համար, դատվելու ենք բոլոր են խորհուրդների համար, որ կարողացել ենք մեր սրտի մեջ ծածկենք, բայց Աստծուց չի ծածկվում, դատվելու ենք մեր բոլոր չար գործերի համար, և դատվելու ենք բոլոր են գործերի համար, որ բարի են եղել, մենք իմանալով չենք արել։ Եվ այսօր մենք Գալստյան Կիրակին ենք հիշատակում։ Գալստյան Կիրակին, եթե մենք հավատով միանում ենք առաջի Գալստին, եթե կոնկրետ մեր մեղքերը չենք խոստովանում, լավ իմանանք, որ կոնկրետ էլ չենք ներվելու։ Չկա այդպես աբսուրդ հայտարարություն, ես մեղք եմ գործել ների։ Զաքեոսը բոլորը գիտեին, որ ինքը հարուստ էր, որ ինքը մաքսատան աշխատող ու թալանչի էր։ Ինքը չասեց, դե Հիսուս էլ ինչ ասեմ, բոլորն էլ գիտեն։ Ասեց, ում զրկել եմ, ինչ եմ անելու, խառապատիկն եմ վճարելու, ունեցածիս կեսն էլ աղքատներին եմ բաժանելու, միայն թե Աստծո առաջ շնոր գտնեմ։ Չէ՞։ Էլովը տենց կոնկրետ խոստովանեց։ Չէ, գիտեք ինչի, էսի ես ինչի եմ ուզում, այսպես կոնկրետ ապսնենք, որովհետև մենք այսպես անկոնկրետ ապրում և անկոնկրետ էլ խոսում ենք, ու մարդիկ չեն հասկանում, լավ, մեր ասածը ինչ է, ինչ ենք ասում, ինչի ենք ասում, կամ տեսենք մեր հիմնադիր առաքյալներից, Պետրոս առաքյալը, հիմնադիր երեցա եղե Պետրոսը, Հակոբոսի ու Հովանեսի հետ, բացի 12-ի մեջ լինելուց, ինչ է ասում, ասում է միշտ պատրաստ եղեք, որ ձեր հույսի համար հարցնեն, դուք պատասխանեք։ Այսինքն ես պատմեմ, թե ով եմ ես, և ինչը պիտի իմ դիմացինի մեջ հարց առաջացնի, որ գա ինձ հարցնի, լավ ով ես դու։ Նախնի եկեղեցին, գիտեք ոնց էր վկայում, մարդիկ գալիս էին, ասում էին, ուզում եմ քո նման խաղաղ լինեմ, ախար ոչ անեմ, ասում էին, արի խաղաղության իշխանի մոտ, ուզում եմ իմ այս մեղքերի ճնշումից, իմ չար հիշողություններից ազատագրվեմ, ասում էին, արի ներողի մոտ, փոխողի մոտ, հա, վերի իմաստություն տվողի։ Այսօր մենք աշխարհին լղոզված ապրում ենք, և աշխարհը հեչ կարիք չունի, չի տեսնում տարբերություն, որ գա ու մեզ ասի, որն է քո փրկության հույսը։ Ճիշտ է, թե չէ։ Եվ մենք աջ ու ձախ, մի քիչ առաջ որաղոտքի էի գալիս, Եհովայի գրքերի խուրցը ձեռը պահած, բարիք եմ կամենում քեզ, մի հատ լսեք, ասի, չեմ լսի, քեզ էլ ոչ բարին, որ այդ գրքերը քո հետ գետնի տակ անցնեն, ու այս աշխարհը Սատանայի թույնով չթունավորվի ու հավիտենական կորուստը գնա։ Մենք շատ լղոզված ենք ապրում, և լղոզված ապաշխարությունը երբեք մեզ երկրորդ Գալստի դատի ժամանակ չի արդարացնում։ Երբ մենք չգիտենք կոնկրետ ինչը մեր մեջ պիտի փոխենք, արդյոք կկարողանանք փոխելու։ Երբեք։ Դրա համար Հիսուսը մեզ սովորեցրեց ու ասեց, հավատը լսելուց է։ Մենք պիտի լսենք, ինչ լսենք, Սուրբ գիրքը, Աստծո խոսքը, և այդ Աստծո խոսքը տարածիորեն իրագործենք մեր կյանքերում։
դա եւ շատ հեշտ է, եւ շատ դժվար։ Երբ ուզում եմ իմ ջանքերով անեմ, տեսնում եմ, որ ոչ մի տեղ էլ առաջ չեմ գնում, սայլը տեղից չեմ շարշում։ Երբ իմ անվանական մեղքը Հիսուսի առաջ դնում եմ, որ ես բանսարկու մարդ եմ, Հիսուս, արի ինձ փոխի, որ վաղը դատաստանին չդատվեմ, գալիս ա։ Ես դրա ամենալավ վկաներից մեկն եմ, կյանքիս մեջ չի եղել մեղք, որ անվանական դնեմ Հիսուսի գահի առաջ, ողորմություն ու շնոր խնդրեմ, չներվեմ ու չփոխվեմ։ Կյանքիս մեջ էլ դեռ ունեմ տեղեր, որոնք, ինչ ասեմ, մարդը էն գլխից էլ անխելք ա եղել, մի բարին ու չարը ծառից կարեցավ չուտեր, այդ աստիճանի մեր կամքը չենք կարողացել ըստ արժանավույն ծառայեցնելու, հազար ու մի մեղքեր կան։ Ամեն ապաշխարելուց մենք կոնկրետ իմանանք, ինչի համար ենք ապաշխարում և ինչպես, և արդյոք մեր սրտում վկայություն պիտի գտնենք, որ այո, Հիսուսը իմ մեղքը ներել է ինձ։ Ես մի անկեղծ վկայություն պատմեմ իմ կյանքից։ Սուրբ գիրքը անգիր գիտեի, որ եղբայրակցություն եկա, երիտասարդ, միտքս տեղը, ահագին մարդիկ հմայվեցին իմ վրա, որ էտիշ լավ միտք ունեմ, էտիշ լավ սուրբ գիրք գիտեմ։ Մի օր բացում եմ, կարդում եմ, դուք Աստծո որդի եք։ Առաջին անգամ այս մտքից հրճվանք եմ ապրում։ Գալիս եմ իրիկունը սերտողություն, ա մեր քարոզիչին, ուրախ ուրախ ասում եմ, բա չեք իմանա այսօր իմ հետ ինչ ա եղել։ Ասում են, ինչ։ Ասում եմ, ես այսօր իմացա, որ ես Աստծո որդի եմ։ Իսկ քարոզիչն ասեց, ումից ու քեզնից այդ բանը հեշտ չէի հավատում, ինչի դու նոր ես Աստծո որդի։ Ասի, բա որ շուտ եմ, ես ինձ էլի անալիզ եմ անում, բա ինչի ես ուր իմացա, ես էլի եմ այդ բաները կարդացել։ Մենք խակ ուսուցիչներ ենք լինում, խակ աշակերտներ ենք հասունացնում ու ավերել ենք եկեղեցին։ Այս մարդը չուներ կյանքի փորձառություն, այն օրնա Սուրբ Հոգին ինձ ավետարանի ճշմարտությունը իրականի մտարցնում, երբ տեսնում ա ես այդ բանին հարմար եմ։ Մենք բարերով Աստծո որդիներ ենք, մենք բարերով Աստծո դեսպաններն ենք, մենք բարերով, այսօր մարդիկ անգամ իրենց իրավունք են վերապահում, մենք առաջարներ ենք, ինչու կա որ նահապետներ էլ կլնենք, հայրեր էլ, բայց արդյոք դրանք ենք, դա Սուրբ Հոգու վկայությունն ա մեր մեջ, թե ուղղակի սուրբ գրային ճշմարտությունները կրկնում ենք, այն ոնց որ Շիրազը ասում ա, մենք դարդի մեջ ու չգիտենք դարդն ինչ է, առանց հասկանալու ինչ ենք ասում, ինչ ենք խոսում։ Միտքս հասկացա, ես սրանով ավարտում եմ, մինչև զատուկ, լսենք տեսնենք ես գալուստը ինչ է մեզ համար։ Ես միան ծիզակերքիր բան ասեմ այսօրվա համար, ես հիմա Մասիս էի, Մասիսից եմ գալի, չմտածեք, թե մենք պայմանավորվել ենք, բայց իսկապես այսօրվա պատգամը կոնկրետ մեղքերը կոնկրետացնելու, դրանք Աստծոն խոստովանելու մասին են։ Այսօր եկեղեցին, այս գալստի մասին մի հատ պատմեմ, այս գալստյան կիրակին շատ ավելի ընդարձակ ա, քան մեզ թվում ա։ Պատկերացրեք, առաջի գալստյան նյութը սա է, ավետումը։ Ես այս ավետման մասին է, ոնց որ Ջեման այսօր պատմեց, միշտ էլ կարդացել եմ, բայց այս 1-2 տարի ա սրտիս մեջ շատ մեծ այսպես տեղ ա բռնել այս բանը։ Ուրեմն այդ պահը, երբ որ հրեշտակը Սուրբ Հույսին այդ ավետումը տալիս ա, այս երկրագունդը
Եվ աստվածամայրը դառնում են տիեզերքի կենտրոն։ Աստվածամայրը ուր գնում է, աստված իրա մեջը։ Պատկերացնում եք ինչ խորհուրդ է։ Եվ էսի գալուստը, գալուստը, աստծո որդու աշխարհ գալը։ Երկրորդը, սա էր, որ աստվածամայրը պետք է հեմի մի քարայրի մեջ ծնեց Հիսուսը։ Եվ խանձարուրով փաթաթեց, հիշում եք, եւ դրեց այդ կերամանի մեջ, որտեղ անասունների կերն էին տալի, մի քիչ բանից բարձր էին անում, ես որ փոքր էի, գյուղերում կար, մի քիչ բարձր էին անում, որ չթրջվեր, չխոնավանար այդ կերը, ուրեմն այս թագավորները շատ հեռու երկրներից, որ հրեա չէին, օտար ազգ էին, մոգեր էին, այդ մոգերը այդ ժամանակ եղել են քաղաք պետությունների թագավորը ու քուրմը, ղեկավարը, կրոնական առաջնորդը, սրանք տեսնելով հեռվից Քրիստոսի աստղը գալիս են, ուր են գալի, Երուսաղեմ, Երուսաղեմը խաբար չի, տեղյակ չի Հիսուսի ծննդից, ամբողջ պատկերացրեք աստված ամբողջ մի ազգ պատրաստել է, որ Հիսուսի ծնունդը տոնեն, դիմավորեն, այդ ազգը տեղյակ չի, այդ ազգը տեղյակ առնում օտար մարդկանցից, որ գալիս են ողջունելու Հիսուսի ծնունդը։ Եվ այստեղ մի հետաքրքիր բան կար, այս մարդիկ, երբ որ ասում են, որտեղ է ծնվել հրեաների արքան, որտեղ, մենք նրա աստղը տեսանք Երուսաղեմում, սա գալուստն էր Հիսուսի, եւ ամբողջ Երուսաղեմը խառնվեց իրար։ Շատ դժվար է, որ մի քանի հոգի քարոզեն եւ մի ամբողջ քաղաք խառնվի իրար։ Ինչու մոգերը կարողացան այդ բանը իրագործել։ Սիրելներ, լինելով սրանք անհավատ ազգի զավակներ, սրանք աստծո ուզած ժամանակը, աստծո ուզած տեղն էին եկել եւ աստծո ուզած խոսքեր էին խոսում։ Այսպիսի մեծ ապաշխարություն եղավ նաև Նինվեյում, հիշում եք այդ հովդանը, փախավեսարեց են արեց, այս պատմությունները չեմ ուզում պատմեմ, բայց երբ որ հովդանը սկսեց քարոզել, 120,000 մարդու, մեր ավանդության մեջ գրված է, որ ամենց հատուկ փախնելով է քարոզել, որ ոչ ոք չլսի, մի հատ երեխա է ընկել սրա հետևից, լսել է, որ ասում է մի քանի օրից պետք է կործանվի քաղաքը, վերակենում սաղին պատմում է, ասում է, այս մարդը մեզ ասում է մի քանի օրից այս քաղաքը պետք է կործանվի, ամբողջ ազգը դարձի եկավ, ապաշխարեցին, ինչու, հովնանը աստծո ուզած ժամանակին գտնվեց աստծո ուզած տեղում եւ խոսեց աստծո ուզած բառերը։ Տեսեք այդ թագավորների արածը, ամբողջ Երուսաղեմը խառնվեց իրար, երում էր քաղաքը, որովհետև երեք մոգերը աստծո ուզած տեղում էին հայտնվել աստծո ուզած ժամանակը եւ խոսում էին աստծո մեծամեծ բաները։ Սա մենք անվանում ենք գալուստ։ Հիշում եք, երբ որ գնացին այդ Հիսուսին քթան, Մանուկ Հիսուսին, նրա անունը Մանուկ էր, այսօր Հայաստանում Մանուկ անունը շատ հայտնի մեծարված անուն է, Մանուկյան ազգանուն կա, գալուստ անուն կա, գալստյան, չէ, ազգանուն կա, որ շատ սիրելի ու հարգելի է։ Եվ ես մոգերը երկրպագեցին Հիսուսին, անցավ տարիներ, գիտեք, 30 տարի, մի մարդ հայտնվեց, անունը Հովանես Մկրտիչ, այս Հովանես Մկրտիչը շատ միամիտ մարդ էր մեր տեսանկյունով, որտեղ գնաց քարոզեց, Երուսաղեմ չգնաց, գնաց անապատ, ում էր խոսում, ավազների, ինչ էր ասում, ասում էր ապաշխարեցեք, որովհետև երկնքի թագավորությունը մոտ է,
Հովանես Մկրտիչը Աստծո ուզած վայրում էր, Աստծո ուզած ժամանակ եւ քարոզում էր Աստծո ուզած խոսքերը։ Ասում էր բոլորը նրան էին գնում, որ մկրտվեն, հիշում եք։ Ամբողջ ժողովուրդը քաղաքներից, գյուղերից գնում էր Հովանես Մկրտչի մոտ, որպեսզի մկրտվի։ Այ քեզ քարոզ, սա կոչվում էր գալուստ։ Եկ վերջինը Գալատիաներ Կիրակի տոնը Հիսուս Քրիստոսի փառահեղ գալուստն է։ Երբ որ դուք մարդկանց հետ խոսում եք, այդ մարդիկ աման ասում են, հա գիտենք, որ Քրիստոս պետք գա, իմանաք, որ դրանք անոնով քրիստոնյաներ են, Քրիստոսի հետ բնավ կապ չունեցող մարդիկ։ Սա շատ կարևոր է իմանալը։ Բայց նաև մյուս ծայրահեղությունը կա։ Անցյալ տարվա սկզբից ասում էին 2011-ին դեկտեմբերին Հիսուս է գալու։ Հենց տարին անցավ դեկտեմբերը, ասին չէ 2012-ին։ Մենք սենց հավատքը, ասենց խոսքերը համարում ենք դատարկ զրավաղնություն եւ Աստծո խոսքին հակառակ։ Բայց մենք հավատքով սպասում ենք Հիսուսին։ Ինչ իմանամ, այտենց հավատքով սպասում եմ, թե չէ։ Նրանք, ովքեր այս Հիսուսի գալստյան հույսը ունեն, իրենք իրենց մաքրում են, ինչպես Քրիստոսը մաքուր է։ Շատ կարևոր է այստեղ, ոչ թե խնդրում են, որ Աստված այդ բանը անի, հապա իրենք են անում։ Եվ ինչպես են անում այսօրվա եկեղեցու նյութը, նա ուզում եմ ձեզ կարդամ։ Շատ հետաքրքիր է, որ ճիշտ ջեմաքրոց ասաց է նա։ Տեսեք ինչպես, մի քանի ձևեր կա մաքրության։ Ես մի ժամանակ, որ նոր էի դարձել, ամաչում էի ճանջերին սպանեմ։ Ասում է Աստված, ես անասունին կյանքա տվե, ես քի սպանեմ։ Բռնում էի, գցում էի զուգարանը, ջուրը քաշում, հետո տեսա ճանջը հանցագործը։ Օրինակ ես Աստծո որդի եմ, ինքը առանց ինձ հարցնել, եկելա ներդու։ Ո՞վ է քեզ թողել, քեզ եկել։ Ես քեզ չեմ ասել բարի գալուստ։ Եվ անխնա ոչնչացնում էի։ Ո՞նց է սպանում։ Երբ որ դու ճզմում ես, անասուն էի կյանքը կորում է։ Ուշադիր լսիր, կամ զանազան ձևերով, մենք մի հատ տեսա ունենք, ես հորեղբորս կինը շատ էր խնդրում, ասում էր ինչ կլի, հավին։ Մորթի էլի դանակը քսի, ուրեմն հենց դանակը բերում էր, ես էլ պուճուր էի, հենց շատ պատկերավոր եմ հիշում, ես էլ ուշադիր նայում էի, դանակը հլը չբերած, հավի վիզը կտրվում էր, պոկում էր։ Այսինքն սպանելու ձևերը շատ են, բայց ահա Աստված մի գործիք ա տվել մեզ սպանելու, Քրիստոսի խաչը։ Նայեք ինչ ասում սպանության մասին։ Ձեր երկրավոր անդամները սպանեք։ Ուրեմն բաներ կա, որոնց դեմ մենք պետք է հետո տեսնենք, ուրիշ ձևի պայքարենք, բայց սրանք պետք է սպանեն, ուշադիր կարդանք։ Եթե որևէ մեկը այս բանը, այս մեղքերը հլը ունի, անկեղծ մինչև այս շաբաթվա վերջ, մինչև ավակ շաբաթ թող զղջան, թող խնդրեն, աղաչեն, պաղատեն, ուղակի սպանեն։ Պոռնկությունը, պղծությունը, անսանց գիրքը, չար ցանկությունը, որոնց համար Աստծո բարկությունը անհնազանդության որդիների վրա կգա։ Ինչ ասում Աստված։ Ասում է դրանց համար, որ դուք չեք սպանե, Աստծո բարկությունը բոլոր անաստվածների վրա է գալու, դուք էլ հետը դիկործանվեք։ Դուք էլ մի ժամանակ այդպեսին էիք, երբ նրանց մեջ ապրում էիք, բայց հիմա մի կողմ ձգեցիք դուք այն ամենը։ Ուրեմն երկրորդ մեթոդը մեղքից ազատվելու, մի կողմ շպրտել։ Ես մի տեղ ծերտողություն ենք անում, ասում էի, մարդ կա տունը, բաները հավաքել, որ իրան պետք չի, թափեք։ Հաջորդ դասին մի կին վերկացավ, որ վկայի ինչ ա թափել, ասեց, երկու բան թափել է։ Ձեր մասը երկու մեշոք, դու մի ասա երկու հատ կուշեք կա, հիմքը ապրանք,
տասը քանի տարի փոխել է, հանեք չկա։ Ասմա ձերը շետ են քցել։ Այսինքն ամբետ բանը պահել է, հանեց ու քցեց։ Այն վիճակում է եղել, որ ուրիշներն էլ չի կարա տա։ Պահել է։ Եվ այս շատ հետաքրքիր մի բան է։ Ուրեմն դեն ձգելը ոնց է, մի կողմ շպրտել է։ Այդ բանը ինձ այլևս պետք չի։ Ես այդպես մի հատ դաշան մարդել չեմ, որ տանեմ, ափսոսամ ուրիշի տան, հա, ուրեմն ուրիշին էլ պետք չի։ Մի կողմ շպրտենք պտի, ինչը կարդամ լսենք։ Բարկություն, սրտմտություն, չարություն, հայհոյություն, անհամեստ խոսքեր ձեր բերանից, իրարու սուտ մի խոսեք, հին մարդը իր գործերով ձեր վրայից հանեք։ Երբ որ ես, չգիտեմ դուք ոնց եք լողանում, երբ որ ես լողանում եմ, շորերս լրիվ հանում եմ, միգուցե ձեզնից ոմանք չեն հանում, ես չգիտեմ, այդ բանը պատմությունը գիտեք, ասում է, երեխուն հարցնում են, ասում են, հայրիկդ քեզ լողացնում է, մամայի նման է լողացնում, հա ասում է, բայց մաման ասում է, կոշիկներս հանում էր։ Ուրեմն, երբ որ լողանում ենք, աշխատում ենք նոր բաներ հագնենք։ Տեսեք ինչը մենք պետք է շպրտենք։ Հիմա էլ ասում է հագեք։ Ուրեմն բնական ինքնիրան Աստծո խոսքի ապաշխարությունը ոչ միայն շպրտելա, ոչ միայն սպանելա, հապա նորը հագնելնա։ Ուզում եմ կարդամ այս ցանկը, որ Սուրբ Պողոսը Կողոսացիս երրորդ գլխում այսօրվա եկեղեցու նյութն է, այդ նույն բաներն է ասում. Հագեք նորը գիտությունով նորոգված, ստեղծողի պատկերի պես, ուր այլևս հույն, հրյա, թելպատություն, անթելպատություն, բարբարոս, կյութասի, ծառա, ազատ չկա, հապա Քրիստոսն է ամենը ամեն բաների մեջ։ Աստծո ընտրյալ սուրբերի և սիրելիների պես ձեր վրա հագեք։ Բուն ապաշխարությունը, ուրեմն սպանելներ, մեղքը հանել շպրտելը, երրորդ հագնելը, ճիշտ այսօրվա եկեղեցու ընթերցվածքն է։ Հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարհությունը, հեզությունը, երկայն մտությունը, իրար համբերելով, իրար ներելով։ Շատ կուզեմ, որ մենք այս գիրքը շատ սիրենք, Աստվածաշունչը։ Ասես չի գրած, բոլոր մեղքերը սպանեք, բոլոր մեղքերը շպրտեք, կոնկրետ, ոնց որ այսօր խոսվեց, շատ կոնկրետ։ Մենք այսօր մի շաբաթ էլ ունենք մինչև ավակ շաբաթ, չէ՞, մենք շատ պետք է կոնկրետացնենք մեր մտքերը, մեր գաղափարները, մի բանից սկսենք։ Ավարտելուց ուզում եմ այս բանը նորից ձեզ հիշացնեմ, արդեն քանի անգամ եմ ասել, այնքան ասեցի, որ ես էլ արդեն հավատացի։ Տեսեք, թթխմորը, երբ որ դնում են խմորի մեջ, չեն շաղտալի մեջը դնեն, մի անկյունը դնում են, ամբողջ զանգվածը խմորվում է, ասում է Հիսուսը, այսի Հիսուսն է պատմել, չէ՞, ճիշտ էսպես, մի բան վերցրեք ու սկսեք, Աստծո պատվիրանը, Քրիստոսի բերանից դուրս եկած ցանկացած խոսք, վերցրեք և այն սկսեք կիրառել, քայլ-քայլ, օրեոր, ձեր կյանքը կփոխվի, ձեր ամբողջ մարմինը հոգին շունչը կխմորվի Քրիստոսով, դուք կդառնաք քրիստոնյաներ, դուք կդառնաք Աստծո իսկական տաճարները Սուրբ Հոգու, որտեղ Աստված կբնակվի իր հոգիով։ Տերը թող ես պատգամ, ես կարջ պատգամը մեր սրտերի մեջ կյանք դարձնի։ Ամեն։ Բոլորը ասին ամեն։ Ամեն։